Այդտենց մենակ ընտանիքով չի լինում։ Մենք օրինակ կներեք էլի որ ասում եմ սա, ընտանիքով միտեղ գնում են, ավելի հոգնում են։ Որովհետև մեկը մի բան է ուզում, մյուսը մի բան։ Ընկերներով որ գնում են, ավելի ուրախ է անցնում։ Որովհետև նույն խելքի մարդիկ են, նույն նախասիրության։ Ընկերներն ընտրում են, ընտանիքը չեն կտրում, ընդհակառակ ընտանիքում հենց հատկապես տարբեր մարդիկ են լինում, որպեսզի անվերապահ սերը Իմ ընկերուհիները իմիջիալոց ասեմ, այդ որ տարիքային մենք մոտ ենք իրար հետ, մեկը թերապևտ է, բժշկուհի է, 79 դառնում։ Մյուսը աչքի մասնագետ է, 75, այն մյուսը էլի 72։ Ահա, այսպես այդ տարիքային խմբի մեջ են, մի քանի հոգի կան ավելի երիտասարդ 60 այդպես որ մեր հետ են միշտական Լիլիթ Համբարձումյան այդ երաժիշտ մի խոսքով մենք չգիտեմ մենք շատ ուրախ է անցնում մարդիկ մանել գան ընկերություն էլ անեն շրջապատ ունենան շնորհակալ եմ որ եկաք շնորհակալ եմ որ պատմեցիք կիսեցիք հաստատ լսողները ժպիտով են լսելու եւ մտածել են ինչու ոչ մենք էլ փորձենք շնորհակալություն Մերսի ձեզ էլ շատ շնորհակալ եմ Ակտիվ եղեք, լսեք մեզ հանրային ռադիոյի amradio.am կայքում դիտեք հաղորդումը, բաժանորդագրվեք երկրորդ շնչառության YouTube-ի ալիքին, գտեք մեզ TikTok-ում, Instagram-ում, Facebook-ում, գրեք ձեզ ուզող հարցերի մասին, մենք դրանց անպայման կանդրադառնանք հաջորդի, առողջ երկար կյանք եմ մաղթում։ Առաջկա ծրագիր, նպատակ, երազանք, գուցե։ Երազանքս է, որ հիմա այս երկու գրքերը պիտի տպագրվի, հիմա արդեն ֆայլերը, բաները պատրաստ են Երևի վաղը կամ այսօր նույնիսկ ուղարկեն ֆայլը մեկը լինելու է նախադպրոցական որը կոչվում է բանը Նինուլը եւ Մեղուն դա Նինուլը եւ Մեղուն դա իմ բանաստեղծությունն է որը երգ է դարել բանը իմ շնորհանդեսին կատարեց իմ ծորնիկը իմիջիալոց մեծ բախտավորություն հա Իմ տղան էլ է իմիջիալոց երաժիշտներ են տղաս այն մեծը որ փոքրը Ամերիկայում է ջութակի ավարտեց բայց այդ գծով չգնաց պոլիտեխնիկ իսկ այս մյուս մեծը իմիջիալոց ասեմ ռադիոյի մեր Անգուլյանի անսամբլի դիրիժորն է նայել Աշոտ Պետրոսյանը Հա, իսկ այդ որ ասում եմ ծորնիկս երգում էր եկրել իր թորնիկն է հիանալի բան ունի ձայն ունի հիանալի սլուխը լսողությունը ռիթմը բանը ամեն ինչը տեղը բալիկա եւ Ամերիկայի ծորնիկներին եմ նվիրում մյուս գիրքը որը կոչվում է հայրենիքը քոնն է այստեղ ես մի փոքր բան եմ գրել որ միշտ հիշիր քո հայրենիքը քո լեզուն չուրանաս երբեք այո այդպիսի բաներ տողերա որ նվիրել եմ իրենց այդ գրքերը Հիմա տեսնենք արդեն տպելու հարց է գնում արդեն Անպայման կանեք դատելով այն էներգիայից որ ունեք նպատակասլացությունից Հա պիտի լինի չգիտեմ սա կլինի իմ վերջի արդեն գրքերը նորից կտրամադրվեմ գրեմ այդ տրամադրվելն էլ պահի տակ է լինում Ինձ մի անգամ կզնակից մի հատ երգ կար բառեր էին ուղարկել Աշոտ Գալստյանի ինքը համասարանում է կարծեմ դասախոսը Բանա ուրեմն խնդրում են գլոբուս երգա որ ես չէր ստացվում չէր Դեմուսան է Մի օր sense նստած էի նայում էի էլի բառերը պատկերացրեք այդ երգը 15 րոպեում գրվեց եւ հիմա պետական ծրագրի մեջ է այդ երգը Վաղուց բան եմ ասում բայց գրվեց Դեմուսան է Հա մուսան Ես ուզում եմ որ ստեղծագործ էներգիան անսպառ լինի ձեր կամ ինչպես ոնց ասացիք ոչ թե կյանքը մի քիչ սիրեք, տո լավ էլ սիրեք ու այսպես եւ վարակիչ է այս կամ Ուրեմն գնացել ենք բան այդ այգին Դալմայի մոտի ոնց էր կոչում Երևանյան պարկ, չէ՞, Երևանյան պարկ Այդ բանը որ կա կարուսել է, որ ասած Չասեք նստել եք, էլի, չասեք նստել եք Նստել եմ ինձ հետ էր ուրեմն իմաս Գլոյան հասմիկ կար, իր աղջիկը այնտեղ հաշվապահական գործերի մեջ էր, ասեց անպայման ձեզ հրավիրում եմ գնանք Երևանյան պարկ։ Ասի լավ, ինքը Աստրախանից էր, եկել էր, ուզում էր մեզ անպայման հրավիրացնել։ Ես էի, իմ ընկերուհիներ Անահիտ Կարճիկյանը, որ հիմա Բոստոնում է, եւ բանը Հասմիկ Ասատրյան էլի երաժիշտ։ Ստալիկի ռազմը։ Հա, այս 4-ով գնացել ենք։ Մեկ էլ ես այդ ուղղությունը ես սիրում եմ սենց վախենալ սենց ուղղությունը վերցրել եմ ու գնում եմ դեպի այդ կարուսելը Էքստրեմալ հա ասում է բանը Անահիտը ինչ ուր ենք գնում ընկերմանդը
ասում եմ մենք գնում ենք նստենք, բայց նստելու ենք, ասի անպայման։ Բայց կարող եք։ Ասում նայում եմ, այնտեղ փոքրիկներ էլ են նստում, բան։ Հա, մեկ էլ դե հետաքրքիր դեպք եղավ, դրա համար եմ ծիծաղս կերել։ Ուրեմն նստեցինք, ես Անահիտի կողքը, Հանսուիկը նստեց մի հատ աղջիկեր, առաջը ավելի վախենալի է, բայց չհասկացավ այդքան նստեց առաջը։ Հա, մեկ էլ այդ աղջիկը բերեկավ կապեց, բան անում, սենց ջայլավ է, սենց արեց ուրախ, բարև ձեզ, ասի բարև ձեզ։ Հետո կապեց վերջացրեց, նույնց ասում է բարև ձեզ։ Ասի բայց մենք նոր չբարևեցինք, ասի իրար։ Ասում է դուք ինչ, ահա, այստեղ էլ ես գիտեք, ես ձեզ լավ հիշում եմ, ասեմ բանը, մեծ աղջիկ էր, ասում եմ Բաքունցի բանի ուսումնարանից բան։ Ասում է չէ, ես որ տեսնում եմ մեծ, արդեն ինձ թվում է ուսանողներից են, 30 տարին դաս։ Ասում եմ չէ, բանը, ես ձեր մանկապարտեզի սանն եմ եղել, գիտեք։ Ասի հա, ասում է էլի երաժշտությունը պարապում եք այնտեղ, ասի որ գնամ պատտվեմ հետ գամ, նորից կաշխատեմ, աշխատում եմ, ասեց։ Ողջ վերադառնամ, ասի։ Հա, այդպես նստեցինք։ Տիկին Ալվարդ լուսին դռնելու հնարավորությունների լուսինել եք։ Բայց 75 տարեկան է, քիչ չէր այդ։ Դե լավ, հիմա էլ կնստեք, եթե հնարավորություն ունի։ Հիմա եկել է այդ Գլոյանը, ասում է էլի տանելու եմ ձեզ, չգիտեմ, վախենալի էր շատ, ասեմ ձեզ։ Ինձ թվում է թե ես հեսա դուս եմ բրծնելու։ Վախենալի է, բայց մնալ հետաքրքրասեր, մնալ ակտիվ, երեխայի պես, չվախենալ փոփոխություններից, սա էլ է, չէ՞, առողջ երկարակեցության բանաձևներից։ Տիկին Ալվարդ, ինչ խորհուրդ կտաք ձեր տարեկիցներին, ավելի փոքրերին, մի որոշ չափով ասացիք, թափ տվեք ձեզ, ինչ խորհուրդ կտաք գործնականում, գուցե վարժություններ, այդ պարը, երգը, շփումներ։ Բոլորը օգնում են, որպեսզի տրամադրություն ունենաս։ Բոլորը օգնում են, որ շրջապատ ունենաս, իմ բախտը բերել է և տնօրենների հարցում, որտեղ աշխատել եմ, և ընկերության հարցում բոլորը ակտիվ են, ես չեմ և եթե ես չեմ կարող, և թե դիմացինս ակտիվ չլինի, ես չեմ կարող շփվել այդքան, շատ լուռ մարդկանց հետ ես չեմ կարողանում, ուզում եմ իրենք էլ ասեն, խոսեն, սենց հետաքրքիր օրը անցնի, հա, շատ լավն են բոլորը, հետո գիտեք երիտասարդները կարող են այսպիսի բաներ էլ ունենան, կարող իրենք ինչ-որ սիրում են քանդակել, սիրում են նկարել, սիրում են բանաստեղծություն գրել, պիտի իրանք մտնեն այդ ընթացքի մեջ, դա ինչքան կստացվի իրենց, օրինակ ես որ սիմպոզիումների բանը շատ կան երիտասարդներ, որոնք ներկայացնում են իրենց բանաստեղծությունները, երաժշտություն չկան, ճիշտն ասած, երաժշտություն չկան, կարող է երգող լինի ինչ-որ ինքը ձայն ունենա, գրող, երաժշտություն գրող նկատի։ Հա, երաժշտություն գրող երգահաններ չկան, բայց բանաստեղծներ շատ են գալիս, որ հետո նկարիչներ, փոքրիկ կային ներկայացրել էին 7-8 տարեկան երեխայի, որը շատ գեղեցիկ նկարում էր։ Ուզում եմ ասեմ, պիտի սեր ունենալ։ Հիմա սա երբ որ տպագրվի իմ 2 նոր ձեռնարկները, սա իմ արդեն 8-րդ գիրքը կլինի։ Ունեմ բանաստեղծությունների գիրք, ունեմ բաներ, ձեռնարկներ։ Ժամանակը ձեզ հերիքում է։ Իմ ժամանակը ես ամբողջ օրը ժամանակի մեջ եմ լինում, ժամանակը պիտի մտածի ինձ հերիքում է։ Կարող է ես իրան ավել եմ չարչարում գաստենք։ Հրաշալի ասված, թող ժամանակը մտածի, այո։ Ամեն դեպքում որպես մարտահրավեր հնչեց, այդպիսի տեսակետ չէի լսել։